Mam, tu ajachesc în alucă office? Mhm, băi zic am ați hușir. Mam, băbăr, papa încă zânt hărțini. Înce-s nărăm bata schanele? Asta ți-a tăr hușir. Mam, astea voci mec ce cau, voci mec ce care lăsi o imană, văr că am boh ce arestuțiune verea dărțele. Băi, cam ați. Anahit, ies ce-și lăseți? Că uneți că cheza hăt vera dărțvăl? Anahit, ce ați uzun ești pata scanăl? Morcur, tenți bani ce ca, tu găchi să hăl lăsățir. Ies lăsălem, ai nici lăsălem. Iscă erevi de uzun mei răsăl, vă rezi să hălăm hascațel, ha? De hai, Իսկ մամայի տարձագանքը ինձ լրիվ ուրիշ բան է հուշում։ Հան Անահիտ, կասես ինչն եմ սխալ հասկացել։ Դու ամեն ինչ շատ ճիշտ լսել ես ու շատ ճիշտ հասկացել։ Մամա։ Ինչ անում։ Իսկ ես քանի անգամ եմ զգուշացրել, որ ցածր խոսես։ Մի րոպե։ Անահիտ, դու չէիր ուզում, որ քո հարազատ քույրը իմանար այդ լավ նորության մասին։ Իբր չէր ուզում, բայց ասեց։ Որովհետև դու քո բերանը փակել չգիտես անում։ Շուտով բոլորը կիմանան դրա մասին ու Աո, Անահիտ, չես ուզում ինձ պատասխանել իմ հետ խոսել։ Ես պետք է խնդրեմ քեզ, որ ոչ ոքի ոչինչ չասես այն մասին, ինչ լսել ես։ Հա։ Այսինքն դա գաղտնիք է։ Այո։ Դրանից է կախված իմ այստեղ ապրելը։ Ճիշտ ասած մի քիչ չհասկացա։ Դե մաման ստեղ ապրում ու բոլորը մտածում են, թե մաման բացի ստեղից ուրիշ ապրելու տեղ չունի։ Հիմա հասկացար։ Հասկանալը հասկացա։ Եվ որքան ժամանակա որ քո ունեցվածքը քեզ հետ ավերադարձվել։ Մեկ շաբաթ։ Հա, այսինքն դու մեկ շաբաթ ստում ես Դավիթին։ Ես նրան դեռ ոչինչ չեմ ասել։ Դեռ, այսինքն ասելու ես։ Այո։ Երբ Երբ որ մաման պապայի հետ ամուսնանա։ Ինչ կապ ունի։ Սուտը մնում է սուտ։ Կապ չունի ամուսնացած ես թե չէ։ Նունե, ես քո քույրն եմ եւ խնդրում եմ քեզ, որ այս մասին ոչ ոքի ոչինչ չասես։ Խնդրանքս կկատարես թե ոչ։ Կատարելը կկատարեմ։ Իսկ դու շարունակի սատիտ վրա կառուցել քո ընտանիքը։ Չեմ հասկանում, թե ինչի է մուրկուրը սենց ոգևորվել։ Ես էլ չեմ հասկանում։ Բարի երեկո, Դավիթ։ Բարի երեկո, Նունե։ Ես անցած ուր եմ։ Անին ու Անահիտ այգում են, Մարիամը իր ննջարանում է, իմ աղջիկն էլ տանը չի։ Դուք արդեն մի քանի օր է ապրում եք մեր տանը, բայց աղջկան դեռ չեմ տեսել։ Ինչ ասեմ, մի լավ օր կտեսնու եք երևի։ Իսկ կարող եմ իմանալ, թե ուր է գնացել։ Ժամանցի, բայց վայրը կոնկրետ չգիտեմ։ Իսկապես։ Իսկապես։ Ինչ ես զարմանում։ Կապին արդեն չափահաս մարդ է ու կարող է որոշել, որտեղ գնա և երբ կցանկանա։ Հետաքրքիր մտածելակերպ ունես։
Ժամանակակից, Դավիթյան, ժամանակակից. Ժամանակակից մտածելակերպը նշանակում է երեխայի համար չանհանգստանալ։ Չէ, ժամանակակից նշանակում է չսահմանափակել հասուն մարդու ազատությունը։ Ես չգիտեմ, Վալենսիայում այս ժամին ինչով են զբաղվում երիտասարդները, բայց 18-ամյա աղջկա համար Երևանում այս ժամին մի փոքր վտանգավոր է։ Գաբին կարող է իրեն պաշտպանել։ Ունե, ես ձեզ սիրով ընդունել եմ մեր տանը և դուք կարող եք այստեղ ապրել այնքան, ինչքան որ ցանկանաք։ Շնորհակալ եմ։ Ունե, ես պատասխանատվություն եմ կրում ձեզ համար և քանի դեռ իմ տանն եք, դուք պետք է… Դու շատ լավ ես գրում։ Ինչ։ Կինդ տեղեկ է, որ քո պատմվածքի գլխավոր հերոսը հին է։ Նախկին կինս, ոչ, տեղեկ չէ։ Նախկին։ Իդեպ Մարիամը սպասում էր, որ քեզ հետ խոսի քո նախկին կնոջ հետ կապված։ Խորհուրդ կտամ, դու պագրես, իրոք շատ լավ է ստացել։ Արի իրար հետ պարենք։ Գրիգ, Լիզա, չես հասկանում, որ չեմ ուզում պարեմ։ Էնա համոն ուզում ա պարի էլի։ Արի իրար հետ պարենք, տես համոն ինչ խաղերա տալի։ Օպա։ Արե սով այս հիստերիկը, այս ուրդուց ես ճարել սրան։ Կներես համ ջան, ես չգիտեի, որ իրան տենց կպայի։ Լավ, գնամ տենամ հիմա կարում եմ համոզան թե չէ։ Հաջող համ ջան։ Սաղի մացար, դեմային փողը տու։ Տանող ապեր ջան։ Ես ինչ ես տալի, իսկ արքին փող տու։ Եվ ջան, ինչ խոսացել ենք 10,000, էդ եմ տալիս, աղբերս։ Դու խոսացածը մոռացի, դու ինչ շատ փող պդի տաս։ Ինչի։ Որովհետև մեռնելուց եմ պարծե, ու ձեր կաշին էլ փրգել եմ։ Ալու մի լոպե։ Լսի, մենք էլ զանգել ես եկատում, նեց հեռախոսի գլխիտ են ջարդելու, հեղար։ Հորես կնիք ես լրև գժվելա։ Հուբո, ինձ կարքին փող տու։ Աղբեր, ընգերս ես, դրա համար եմ անում, 5,000 էլ ավելացնում առողջ։ Ես քո համար լակոտ չեմ, Ռուբո, ինձ նորմալ փող տու։ Այդ ցավը տանեմ, մենք պայմանավորվել ենք 10,000, հիմա աղբեր ջան, իսկ ես 15 եմ տալիս, էլ ինչ ես ուզում։ Ուրեմն կրկնում եմ, հատուկ ուշ հասկացողների համար, պայմանավորվածը մոռացի։ Լավ աղբեր, ես մի 5,000 էլ կավելացնեմ ցավը տանեմ։ $200։ Ինչ։ $200 կտաս, բերանս փակ կպայեմ, չես տա, կփոշմանես։ Աղբեր ջան, ես քեզ չեմ հասկանում, լյով ջան, հորը 10-ում մեռնեմ, ինչ ես ուզում դունձնից։ $200, դրանից պակաս չեմ վերցնի։ Աղբեր, դու գիտես, չես ուզում ես 15,000 էց եկը զրգվես։ Ռուբո, $200 չես տա, կգնամ Դավիթին կպատմեմ, որ ես սաղ ձեր ձեռքի սարկած գործնա։ Երեք անգամ զանգել եմ, չի պատասխանում, որ հասկանամ, թե ինչ ա կատարվում։ Ես չեմ հասկանում, ինչ ես կորցրել, ինչ ես փնտրում։ Նորա, դու չես հասկանում, որ Լյովան խաբում ա Ռուբենին։ 10,000 դրամ, չի դրա եղածը, տվեք, թող ձենը կտրի։ Հեշտ ես ասում 10,000, այդ քո համար 10,000-ը փող չի, Նորա ջան, բայց 10,000-ը մեզ համար երեք օրվա ապրելու միջոց ա։ Խնդրում եմ, հերիքա լացես, կտամ ես ձեզ այդ 10,000 դրամը, մենակ սուս։ Դու մեր $300-ը տուր, Նորա ջան, այն 10,000-ի մասին հետո կխոսենք։ Ինչ,
Պիտրովնա լրիվ գժվեցիր, հա? Ես ինչի քեզ պիտի փոխտամ, հա? Ոնց ինչի, չգիտես ինչի? Մենք բան էինք պայմանավորվել, չէ? Իսկ դուք ամեն ինչ հարամարեցիք, նեց որ մոռացեք այդ փողի մասին։ Նորա ջան, մենք ինչ պայմանավորվել ենք, մենք արել ենք, ամեն ինչ արել ենք։ Կարա դու վատ ես հասկանում, թե ուղղակի ինձ չես լսում։ Ես քեզ ասում եմ, որ այդ Լովը ամեն ինչ խառնել է իրար, հարամ արել։ Դավիթը ինձ չհավատաց ու թողեց գնաց, նեց որ ես ձեզ ոչ մի փող չունեմ տալու։ Նորա, ով որ հարամ արել, նրա փողը մի տուր։ Մենք մեր գործը ոնց որ պետնա կատարել ենք, մենք ամեն ինչ արել ենք, դու ինքդ ես տեսել։ Լսի, դու քույր ունես։ Չեմ հասկանում այդ ինչ կապ ունի։ Մտածում եմ այդ քանի քուր եք տեն շուստրի, հա։ Դու երևի մոռացել ես, Նորա ջան, որ քո ամբողջ գումարը իմ մոտ է։ Հիմա դու ինձ շանտաժ ես անում, հա։ Կակոյ պրիվետ, տակոյ ատվետ, Նորաչկա ջան։ Խնդրում եմ, քեզ էլի մի տանջի ինձ քո ռուսերենով։ Փողերը սուր է։ Մինչև մեր փողը չտաս, դու ոչ մի կոպեկ չես ստանա ինձանից։ Լավ ես մտածել։ Իհարկե։ Ուրեմն ես ինքսին փողը կգտնեմ։ Մինչև ջուրը չտեսնես, Նորա ջան, մի բոբիկացի։ Տեսնեմ այդ գումարը որտեղից ես գտնելու։ Աննորմալ։ Ես ամեն ինչ լսեցի, ուղղակի քո մակարդակին չէ։ Ինչ են մակարդակ ունես, մեռնեմ քո մակարդակին։ Այդ նույնը կարաս ռուսերենով ասես։ Լսի, դարակները մի քանդի, հա։ Ես իմ սեփական փողերն եմ փնտրում, եղավ։ Ասա որտեղա կվերցնեմ, կգնամ, դարակներդ էլ չեմ խառնի։ Խիստ կասկածում եմ, որ դրանք քո սեփական փողերն են։ Ես ին որտեղից ես թռցրել։ Այսօր մամային տեսել ես։ Տեսել եմ բոլոս։ Ինչ լավ է։ Ոչ մի լավ բան չկա մարում։ Չեք հաշտվել։ Ես չեմ կարող հաշտվել մի մարդու հետ, ով շարունակում է ստորաբար ստել, մարում։ Քեզ դուր է գալիս ինձ նեղացնելը, պապ։ Նեղանալու փոխարեն փորձիր ճանաչել մայրիկիդ, մարում։ Ինչ է խոսել։ Մարում ջան, նա ասաց, որ կապացուցի իր արմեղությունը ու հետո նորից ստեց։ Ինչ ասեց։ Մարիամ, ես շատ եմ ուզում, որ մենք բոլորս միասին ապրենք, բայց պետք է քեզ ասեմ, որ դա հնարավոր չի։ Ինչի, պապ։ Բալես, մայրդ այնպիսի բաներ է ասում և անում, որ մի խոսքով մենք նրան պետք չենք, նա մեզ չի սիրում։ Ինչ արել մաման, պապ, ասա, որ ես էի մանա։ Այնպես կուզենայի, որ այսօր ինձ հետ լինեիր ու ամեն ինչ ինքդ տեսնեիր ու հասկանայիր։ Մարիամ, ես չեմ ուզում էլ հանդիպել մայրիկիդ հետ։ Պետք է հանդիպես, պետք է ես էլ քո հետ կամ, որ հասկանամ, թե չէ սենց էլի երկար խոսենք ու ես չեմ հասկանա։ Պապ։ Ջան։ Այնքան քեզ չեմ տեսել, որ շատ ուժեղ կարոտել եմ։ Ո՞նց ես։ Լավ եմ, աղջիկս, դու ո՞նց ես։ Այսօր շատ վատ եմ։ Ինչի բալես։ Դե որովհետև Մարկուրն ու Գաբին իմ հետ չեն խաղում։ Պապ, վաղը որ դու գնաս, ես էլ կգամ, չէ։ Կմտածեմ, հետո կասեմ, աղջիկս։ Ո՞ր եք գնալու։ Մամայի մոտ։ Ինչի։ Դու չես ուզում մամային հանդիպենք։ Չէ, չեմ ուզում։ Համել պապան ասեց, որ ինքը վատն է։ Չէ, պապ։ Դուք չեք հաշտվել իրար հետ։ Մարիամը չի ուզում, որ մենք հաշտվենք։ Մարիամ, պետք է հաշտվես քույրիկի հետ։ Մարիամ, եթե վաղը գնանք մամայի մոտ, խոստանում եմ կհաշտվեմ Անիի հետ։ Եթե գնաք, ես էլ եմ գալու։ Վա, ինչքան հարցեր ես տալիս, Պալես։ Մարիամ, մոտ արի։
Մենք պետք է միշտ իրար հետ լինենք, միշտ, միասին պետք է ապրենք։ Պապի ջան, մի տանջվի, անձամբ ես միշտ քո կողքին եմ լինելու։ Աղջիկներս, իմ աղջիկները։ Նորա դուրս արի իմ ննջարանից, դու արդեն չափերդ անցնում ես։ Գումար ես, դուր կգնամ։ Քո գումարը ննջարանում չի, նենց որ անիմաստ մի փնտրի։ Իսկ գիտես կարճկա մտքովս ինչ անցավ։ Հետաքրքիրա ինչ։ Մենք երկուսս էլ գիտենք, որ քո ամուսնյակ ուղակի գերված է ինձանով, չէ։ Նորա դուրս արի ննջարանից։ Ինչ կլինի, եթե մի օր գաս տուն ու տեսնես, որ ես ու Ռուբենը ես անկողնու մեջ։ Ռուբենը ինձ խոստովանել է, որ քո նման հազարի հետ ինձ չի փոխի, նորը չկա։ Ու դու հավատում ես։ Եթե դու հավատում ես, ուրեմն դու աշխարհի ամենահիմար կինն ես կարա։ Լկտի։ Հիմա եմ հասկանում, թե արտասահմանում ինչով ես զբաղված եղել այդքան երկար տարիներ։ Կարը չկա։ Ախր դու շատ ես սիրում է Ռուբենին։ Դու չես դիմանա, որ ինքը քեզ դավաճանի։ Նորա, դու նման բան չես անի։ Նորա, մենք ընկերուհիներ ենք։ Գումար ես կարա։ Գումարդ որ տամ կգնաս։ Ուր։ Ուր ուզում ես, գնա հյուրանոց, տուն վարձի, ուր ուզում ես գնա։ Այդ գումարով դու ինչ ուզես կարող ես անել, նենց որ գնա։ Իմ խեղճ ընկերուհի, Փաստորեն ես քո թույլ տեղը գտել եմ, հա։ Վերցրու, վերցրու ու գնա եմ տանից։ Մեղք ես, դուր կգնամ։ Նենց ասեցիր չես գտնի, ինձ թված գիտանը չես պահել, իհարկե կգտնե այդտեղ։ Նորա, հիմա քեզ մեր տանը ոչ մի բան չկա պահող, նենց որ հանգիստ կարող ես գնալ։ Ռուբենին իմ կողմից ջերմ համբույրն էր։ Լկտի։ Գնա վերադարձ։ Թե ոնց ես սրանին տուն թողեցի։ Ոնց շրջվում եմ կողքս անբարոյականներ են հայտնվում։ Լկտի մեկը, լկտի, անպատկառ։ Երանի այն գնաճը, ում դու կսիրես, Դավիթ։ Երեխաների մոտ էիր։ Հա։ Կարողացար հաշտեցնել նրանց։ Իսկ դու փորձել ես։ Մարիամը ինձ տանել չի կարողանում։ Մոտեցումդ փոխիր Մարիամի հանդեպ ու ամեն ինչ կստացվի։ Արդեն այդ ճանապարհին եմ։ Այսօր ես ու Մարիամն ընդհանրապես չենք վիճել։ Չեք վիճել, որովհետև չեք շփվել։ Մարիամը ինձ պատմեց, որ ամբողջ օրը քրոջդ հետ է անցկացրել։ Նունեն կարող է միջնորդ հանդիսանալ, որպեսզի ես ու Մարիամը հաշտվենք։ Վատ է, որ Մարիամի հետ հաշտվելու համար քեզ միջնորդ է պետք։ Դե, ես մեղավոր չեմ, որ աղջիկդ ինձ տանել չի կարողանում։ Քո մեղավորությունը կա ունիդ։ Զայրանալու փոխարեն մտիր Մարիամի դրության մեջ։ Մի փոքր զիջիր նա։ Լավ, սրանից հետո ավելի զիջող կլինեմ։ Կներես այսօր հոգնածեմ, ուզում եմ մի փոքր հանգստանալ։ Դավիթ, դու քեզ այնպես ես պահում, ասես մեր միջև ոչինչ չի եղել։ Խնդրում եմ, այդ մասին այսօր չխոսենք։ Բարի գիշեր, Դավիթ։
Ո՞ր Գաբի։ Դու նոր ես տուն գալիս։ Այո, բայց գլխիս չարչ կարդաս, որ հետո իրարից չնեղանանք։ Իսկ գոնե կարող եմ իմանալ, թե ուր է իր։ Ակումբում։ Դու նման վայրեր ես հաճախում։ Մորաքույր, ակումբը հասարակած տուն չի։ Գաբի։ Հա ինչ մորաքույր, ինձ պետք չի քո աղջկա հետ խառնես, ես չափահաս մարդ եմ ու կարող եմ նման բառեր օգտագործել ու նման տեղեր գնալ։ Դու Երևանում ընկերներ ունես, Գաբի։ Արդեն հա։ Եվ ովքեր են դրանք։ Երիտասարդներ են, նոր ենք ընկերացել։ Չնայած սխալը ասել է, որ Լիզայի հետ ընկերացել են, բայց դե ինչև է, լավ ժամանակ ենք անցկացրել, իսկ հիմա ուզում եմ քնեմ, կարելի է։ Վաղը տանը կմնաս, որ վերջապես Դավիթի հետ ծանոթանաս։ Հիմա տանն է։ Ուհու։ Գնամ ծանոթանանք։ Հիմա նա պատրաստվում է քնել, Գաբի։ Լուրջ մտածում ես, որ պետք է իր ննջարան մտնեի։ Դե քեզնից ամեն ինչ սպասելու է։ Դու կարող ես տարբեր ննջարաններում եք քնում, մորաքույր։ Բարի գիշեր, Գաբի։ Լուրջ տարբեր ննջարաններում եք քնում։ Չէ, գնում եմ բան վերցնեմ ու հետ գնում։ Բա տենց ասա, ես էլ մտածում եմ ստանել լրիվ նախնադարնա։ Բարի գիշեր։ Միայն սա էր ինձ պակասում։ Ինչ անեմ, որ ազատվեմ ես գլխացավանքից ու վերջապես հանգիստ ապրեմ։ Ամուսնանալ է պետք Դավիթի հետ։ Երբ կինը լինեմ, ստիպված կլինի ինձ իր մոտ թողնել։ Գիտես չէ, հազիվ եմ ինձ զսպել, որ ես այդ լովային չսատկացնեի։ Ռուբեն, որ զանգում էի, ինչի զանգերից չէիր պատասխանում։ Դե ո՞նց պատասխանեիս այդ խառը, ժամանակ դու հա զանգում ես, որ անջատում եմ, ուրեմն կզանգեմ, էլի։ Հա, բայց ուրեմն կարևոր բան ունեմ, չէ՞ քեզ ասելու այդ պահին։ Կարա, կհամբերեի, կգայի տուն, կպատմեի սաղ։ Լավ, ես քո հետ վիճելու տրամադրություն չունեմ։ Դու ինձ ասա, Լյովան ասեց, որ քեզ ամեն ինչ ստել է։ Ստել է։ Ես տենց էլ գիտեի, որ ինքը քեզ չի ասի։ Իհարկե չի ասի, ինչի պիտի ասի։ Ինչ ա խափել այ կնիկ, ինչ ա եղել։ Որ վերջին պահին Դավիթի մոտ խառնվել ա, Դավիթը ամեն ինչ հասկացել ա ու թողել գնացել ա։ Այկո, բայց Լևան ինձ ոչ մի բան չի ասել։ Դե իհարկե չի ասի, ինչի պիտի ասի, որ այն, որ հեռախոսի զանգի պատասխանը իր ամեն ինչ կիմանայր ու դրա փողը չէր տա։ Եհա, բայց ես դրան փող չեմ տվել։ Ոնց չես տվել, էդ ոնց ա եղել, որ չես տվել։ Էդ ոչխարը եկել ա ինձանից $200 փող ա ուզում։ Ոնց $200, $200 ինչի համար էր ուզում։ Թե բա իբր բանը մեռնելու ցապրծ է, որ մեր կյանքն ա փրկել։ Լովան մեր կյանքն ա փրկել։ Ո՞մից ա փրկել, ինչի՞ց ա փրկել, կամ ո՞նց ա փրկել։ Դե դքո այդ ընկերուհու են մարդասպան մարդուց, էլի։ Ոխ, Աստված ջան, ես ո՞նց կուզեի, որ Դավիթը Լովային էլ, Նորային էլ սպաներ մենք պրծնենք այս ամեն ինչից։ Լավ, բան ասել այդ Նորան եկել ա, բան ասել ա։ Հա, Նորան եկավ, ասեց, որ Լյովան հարամ ա արել ամեն ինչ ու թողեց գնաց։ Ուրեմն Լյովան ինձ խափել ա, հա, լետ ոչ խարին տես, իսկանից հետո ինձնից $200 փող ա ուզում, հա։ Ռուբեն, ես ուղակի զարմանում եմ, լավ, Լյովան չէր պատկերացնում, որ Նորան գալու ա ու մեզ ամեն ինչ ճիշտը պատմի։ Այ, որ քեզ ասում էի, որ այդ Լյովան ոչ խարա, ան ասում։ Լավ, Պետրովնա ջան, գնա այդ նոր այդ տված փողը բեր տուր, դնեմ գրպանս, որ գոնե մի քիչ սիրտս հանգստանա, էլ։ Ռուբեն։ Հա։ Նորան ինձ ոչ մի փող էլ չի տվել։ Ինչ ասիր, ես այս կնիկը գժվել ա, այս կնիկ ինձ ինֆարկտ է կհասցնի, ոչ փող չի տվել։
Մի զայրացի էլի, Ռուբեն։ Ոնց, դու այդ նորայն թողել ես գնա ու փողը չի տվե, հա? Այդ դրա համար, որ զանգերիս պատասխանեիր, Ռուբեն ջան, դու ինքդ կգայր այդ նորայի հարցերը անձամբ կլուծեիր։ Լսի, ես որ գայ, ես այդ նորայի հարցերը գիտես ոնց էի լուծելու։ Ռուբեն! Կարելավ չեմ։ Ռուբեն, հանգստացի, խնդրում եմ։ Ռուբեն, հանգստացի, խնդրում եմ։ Դեղ մեր մի հատ։ Ռուբեն, խնդրում եմ, հանգստացի, ես հիմա Ներիր, չգիտեի, որ այստեղս։ Ոչինչ, ինձ դիպնում եմ, որ չքնեմ, որ պատմվածքդ մինչև վերջ կարդամ։ Իսկ դու ինչ ես արդում։ Չեմ կարողանում քնել։ Մտքերից, հա, երևի։ Հա։ Սա կարդալով հասկանում եմ, թե ինչքան մտախոհ ու խորը մարդ ես։ Էդ լավա, թե վատա։ Հարազատների համար լավ է, բայց քեզ համար վատ։ Ինչու։ Որովհետև չես կարողանում քնել։ Սա երբ ես գրել։ Կալանավայրում անցկացրած տարիներին։ Հա։ Իսկ ինչի ես անավարտ թողել։ Դե չգիտեմ, դեռ չգիտեմ ինչպես ավարտեմ։ Իսկ երբ կիմանաս շարունակելու ես, թե չէ։ Չգիտեմ, ընթերցողները ասում են, որ այսպես էլ է լավ։ Հա, ընթերցողները, որոնք երկուսն են։ Մարիամը եւ այն կինը, ում հետ ուզում էր ամուսնանալ։ Դե պատմված կա, որ նույնիսկ երկու հոգի ընթերցող չունի։ Էլի գրած գործեր ունես։ Չէ, ես մեկն եմ։ Ուզում եմ պատմվածքի հետ կապված մի քանի հարց տալ։ Վերջացրել ես։ Չէ, բայց շուտով կվերջացնեմ։ Դե երբ կվերջացնես, այդ ժամանակ էլ հարցերդ կտաս։ Չէ, ես ուզում եմ հիմա տալ իմ հարցերը։ Դու հենց նոր անիպես խոսեցիր։ Դե մորաքույրն եմ, ճիշտ է, հարազատը չեմ, բայց ավելի լավ է ես իմ հարցերը տամ։ Ավելի լավ է կարդաս, հետո։ Հա, այսինքն ուզում ես ասել, երբ վերջացնեմ, հարցերից բոլոր պատասխանները կստանամ։ Հա։ Լավ, բայց հետո կկարդամ։ Հիմա ես ուզում եմ զրուցել իմ ամենասիրելի ժամանակակից հայ գրողի հետ։ Գեղեցիկ ժպիտ ունես։ Դե ավելի լավ է կարդաս վերջացնել, նոր հարցերից պատասխանեմ։ Ախր ինչի եք բոլորդ խոսքերի տակ ենթատեքստեր փնտրում։ Հնարավոր չի կինը տղամարդուն պարզապես հաջողություն անի։ Հնարավոր է, շնորհակալ եմ։
Au. Ախ, ինչ վատն են այս ծխող կանայք։ Այդպես ես չեմ մտածում։ Դե խոստովանի։ Դե չէ, ինչու ես այդպես չեմ մտածում։ Չհավատացի։ Լավա հիշեցին իմ գողության մասին։ Որտեղ եմ։ Ամուսնուս հյուրանոցում։ Ամուսնուս հետելում հետ պետք է լինեմ։ Դու չգիտես, որ ես հես և խոնար կին եմ։ Լսի, դու աննորմալ ես։ Եթե կողքս լիներ, ոնց էի պատասխանելու։ Լա ամեն ինչ խառնա։ Հլը պայքարում եմ իմ երջանկության համար։ Չգիտեմ, եթե հարմարվեց, անպայման կտեսնվենք։ Լավ, արդեն շատ ես խոսում։ Հա, հաջող։ Ես եք ես։ Դավիտ, Դավիտ, ոնց հանեմ է, որ կեզ վերադարձնեմ, հմ? Նունե, Նունե, տեսնես ուր էի ժամին։